Bruna, nu știu. Ali, mă capiți că adică vină... Առավոտյան երբ խաղաղ էր դեռ, ծնվել է մեկ երեխա Կեսարյան Հակման ճանապարով և երկու հոգի ունեինք ծնդաբերության մեջ, հենց ռմբակոծությունը սկսվեց, իսկ ունիչեցրեցինք նկուղային հարկ, մեկ ծնդաբերություն ունեցանք բնական ճանապարով, նկուղում տղա երեխա ծնվեց, իմիջալուց երրորդ տղան էր ծնվել, և որից հետո ինչ-ինչ պատճառներից մանկաբարձական վիճակից ելնելով մեկ հատ ծնդաբերություն ավարտեցին Կեսարյան Հատումով արդեն վիրահատարանում ռմբակոծության տակ. Ռիսկ էր, բայց պետք է կնոջ կյանքը փրկեինք և նորացինը պետք է լույս աշխարհ գար, դա ավելի կարևոր էր, քան մեր կյանքը ու ռիսկերը։ Մեջ մեն ձևի պատկերացրացում էր, բալիկս կծնվում ու կապադվալում ու կնինք, բայց պարք աստծո մեր բժիշկները, բուժաշխատողները շատ ուրիշ ձևի հոգատարության մնել են ու միջևես պահանել են ինձնը հետ։ Ուզում չում ես խոխեք հետ կրով տսնը, թող ես խոխորձը գալ ուստա, այս կրովներ են վերջը դինի, որյանք ապրին խաղաղ երկնքի տակ, մեր մուկ էլ արխային ենք ու ուրախ ենք։ Ուզում ասմանը։ Հա։ Հա, քանի կիլո է ծնվան։ Երեք ու կես։ Երեք ու կես, հա։ Ձեր երրորդ որդին ա, չէ։ Ինքն ա նկուղում ծնվել, հա։ Այո, հա։ Հիմա ի՞նչ եք մտածում։ Հիմա լավ ա վիճակը երեխա է։ Բարք աստծո, այո։ Դեծ է ցամփերություն։ Բայց երեխան ինչ կմարդեք, ձեր տեսածները հաշվառնելով։ Միայն խաղողություն։ Կոնե նոր ծնված երեխաները, թեկուզ հիմա այդ ռումբի ձայնի տակ են, սրանից հետո ձայները չլսեն։ Խաղողություն մենակ, ուրիշ ոչ մի բան չի։ Խաղողություն եմ ուզում։ Բաց են այս ճանապարհները, որ ապրենք խաղաղ երկնքի տակ։ Добро пожаловать в наш канал.